մայիս ամիսը կանաչ գույնի արքայության ամիս է։ Բոլոր երանգները կան կանաչի։ Արդեն 6-ի կողմերն է համարյա, հեսա դուրս են գալիս։ Էլի ուշ դուրս եկանք, հա։ Ողջույն։ Ողջույն։ Մտանք Գայի պողոտա։ Արևոտ օր է այսօր, պայծառ։ Ամսի 9, մայիսի։ Այո, այսօր։ Այսօր ամսի 9։ Ընդհանուր տոն ա բոլոր Սովետական Միության ժողովուրդների համար։ Հա, հա, ճիշտ է։ Հաղթանակի օր։ Բայց ինչու սովետական, սաղ աշխարհը մեկ այդ պատերազմը ավարտվեց այդ օրը։ Հա, աշխարհն էլ ա, չգիտեմ, ես գիտեմ, որ մենակ սովետներն են։ Երկրորդ համաշխարհային ավարտվեց ամսի 9-ին։ Ռեյխստագի վրա խփեցին դրոշը, բայց չգիտեմ 9-ին խփեցին, թե դե, այ հենց մի խոսքով, մի խոսքով այդ մի արհավիրքից մարդկությունը պրծավ։ Հաղթանակի օր է, այո։ Եվ բոլոր մեր ժողովուրդները մասնակցեցին այդ պատերազմին։ Ու ոչ մեկը իրարից չէր առանձնանում ու թշնամի համարում են մյուսին։ Դե, ընդհանուր մի հատ նենց թշնամի կար, որ իրար թշնամի համարեին։ Դե ինչ որ այա։ Գնանք հիմիկվանը ոնց է ավարտվելու այս պատերազմները։ Գնացին զարգացան։ Այդ ատելությունը, այդ տեխնիկան, այդ ամեն ինչը։ Խառնվել է սինը։ Խորացավ ու խորացավ սա։ Համբերատար սպասում եմ, երբ կարամ ասեմ, որ 19 աստիճան։ Էդ ինչ է կարևոր է։ Դե միշտ ասում ենք։ Մի խոսքով տոն է այսօր։ Այո։ Ու շատերի հայրերը, պապերը մասնակցել են այդ պատերազմին։ Իհարկե, իհարկե։ Այսօր Facebook-ում շատ-շատ կային իմ ծանոթների հայրիկները, պապիկները։ Նույն քո Դավիթին, Սարգսյան պապան։ Դե, փառք Աստծո, վերադարձավ։ Այո։ Չզոհվեց։ Շատ վատ բան է, շատ։ Դե Դրանից վատ բան հələ մարդկությունը չի հնարել, ինձ թվում է։ Այն ժամանակ շատերը վերադարձան։ Այո, շատերը զոհվեցին, Դե բայց դա շատերն էլ վերադարձան։ Մարդազոհ, հա, Հա։ պարզ է։ Հետաքրքիր է, որ խոսքեր ասելուց բոլորը համաձայն են, որ պատերազմ պետքա չլինի։ Չես հասկանում, եթե բոլորը համաձայն են, ինչի է լինում։ Որտեղից են, հա։ Չէ, ինչ որ Դե որովհետև Որովհետև խոսքերը հələ այն չի։ Կա ավելի լուրջ խորը բան, քան խոսքերը։ Չէ, խոսքերը ինչ ուզեն կարան ասեն։ Հա, եթե դա լիներ մարդկության պատմության մեջ վերջի պատերազմը, հա, իսկապես դա կլիներ շքեղ տոն մնացած դարերում։ Բայց որ տենում ես, գրեթե բան չի փոխվում, մի տեսակ ես իմը Փոխվել է ո՞րն է, մասշտաբները անընդհատ մեծանում են։ Չէ, դե զոհերի տեսակետից որ վերցնես, իհարկե չէ, սոսկալի պատերազմ էր այդ 45 թվինը զոհերի տեսակետից։ Ինձ թվում է դրանից շատ չի եղել։ Բայց հիմա էլ սենց կամաց-կամաց հավաքում են զոհերին, էլի, տարից տարի, ամեն տարի ինչ որ միտեղ պատերազմ, այդ հավաքում, կուտակում, կուտակում, ով գիտի ինչքան է։ Այսօր էլ մայովկայի օր է, տեսնում ես ինչ շատ են մեքենաները։ Դե հանգստյան օր է, երեխեքին բերել են, էլի։ Էս էլի մայովկա է կոչվում։ Դե երևի, չգիտեմ ասել։ Այդ մայովկա ես միշտ բանն եմ պատկերացնում, գիտես, այն իմպրեսիոնիստների նկարները, էլի, չէ՞։ Завтрак на траве, չէ՞։ Շատ կա այտենց ինչ որ բնության գրկում զոնտիկներով բանով նստած։ Լավ նկարներ են։ Ափսոս, լավ չի երևում, երևի կամերան, ոնց են փայլում տերևները բարդիների։ Այո, Անահիտի պատվերով եմ միացրել։ Անդադ ասեցի, չի երևա, չի երևա, ասեց, չէ միացրել։ Ես էլ միացրեցի։ Դե նայեք։ Տրակացեն է ոնց է։ Հա ջան։ Տրակացեն։ Թանկարժեք։ Հա, թանկարժեք քարերի նման են փայլատակում։ Այո։ Թանկարժեք քարերը մարդիկ դրա համար էլ հարգում, սիրում են, որ գեղեցիկ արևի տակ տերևներ են հիշացնում։ Զմրուխտը։ Երացի փողոցի վրա ենք, մերոնցից Նարա Խաչատրյանին, Նարա ջան, շատ, շատ շնորհակալություն։ Այո, Նարա ջան, շնորհակալություն։ Եվ առաջարկի համար ես Նարային գրեցի, որ մեր ընտանիքում մենք մեր օրը ունենք մայրության, այդ օրը կկատարենք։ Մի օր ընդամենը ուշ։ Մի օր տարբերությունով, այո։ Օ, Արարատը այնտեղ հլը նայ։ Մեր պատուհանից չէր երևում առանձնապես։ Առավոտ շուտ էր, լավ երևում շատ։ Նկարել ես։ Հա, նկարել եմ։ Հենց սա հայոց հայկական պարի լեռնաշղթայի։ Վայ, արդեն սխալ եմ կանգնել, Անահիտ ջան։ Դե կյանքը հիմա սենց էլ կպատահի, Հա, բայց ո՞նց ենք հետո գնալու այնտեղ։ Հեսա կգնամ կտնաս։ Մի 10 կիլոմետր ավել։ Լավ ճանապարհով չի իհարկե գնալը, Սաս պիտի գնայինք։ Արարատի խելքին ընկա։ Սաս, Նեկա։ Տո Սաս, տո Նեկա, տո Փարիզյան սուրճ, սուրճս ավարտվել է։ Հեսա Կորյունից կթեքվենք Տերյան, Անահիտ ջան, ու Տերյան փողոց, հետո կթեքվենք Մոսկովյան, տենանք Մոսկովյանը մեզ այսօր ոնց կդիմավորի։ Տես Տերյանը ինչ որ տեղեր առաջարկում է։ Աշխե՞ր սվետոֆորի վրա մեկ գրած։ Մի վայրկյան փչացել է, երևի։ Կարմիր է լույսը։ Չէ, կանաչի տակ մեկ էր գրած, տես թե գրած է 25, 23։ Մասնագետների շենքը, լավ դե հիմա մի բաներ եղավ։ Ու Մոսկովյան։ Մոսկովյանը մեզ մերժեց։ Հիմա տենանք սաս ինչ կասի։ Դե քո գործը հեշտ է, դու բոլոր դեպքերում կարաս իջնես։ Այս տաքսիների համար է, այս էլ մեզ համար չի։ Դավայ, Անահիտ, շուտ արա, քանը կարմիր լույս է։ Դու թեքվում ես, չէ՞։ Ես Թեքվել չի կարելի ստեղից, Անահիտ։ Այս կետից էլ միայն ուղիղ է կարելի։ Գնանք ուղիղ, ինչ անենք։ Նկատել եք ես ինչքան օրինապաշտ մարդ եմ, չէ՞։ Ստեղից թեքվենք Կորյուն, հետո Նալբանդյանով իջնենք, և այլն, և այլն։ Բժշկական։ Նայում եք հեռուները, մանումենտի այդ սարի վրա ինչքան շենքեր կառուցեցին։ Այս սովետի վախտանի դուք կար հիշեցի, առանձնապես չի բռնում ճիշտն ասած, ու այս հանգամանքներում տխուր է։ Այդ Խրուշչովին որ հանեցին, հետո իր տեղը նշանակվեց, դե Խրուշչովը երկու պաշտոն էր, չէ, զբաղացնում։ Իսկ հիմա եղավ Բրեժնևը ու ով եղավ։ Կասիգինը, հա, երևի։ Հա, Բրեժնևն ու Կասիգինը։ Ու ժողովուրդը ասեց, դե հայերը, Խրուշչովին խուրդին։ Հիմա այդ սարին որ նայում ես, այն ժամանակ երիտասարդական պալատներ խուրդեցին, լիքը շենքեր դրեցին։ Այն ժամանակ իհարկե գեղեցիկ էր շատ ավելի։ Դե հիմա ես էլ որ թոռներիս, նույնիսկ երեխեքի նկարները նայում եմ, մեկ-մեկ մտածում եմ, բայց այն ժամանակ ինչ սիրուն էր։ Ասա կթեքվենք Նալբանդյան։ Так, հիմա չգիտեմ, Նալբանդյանից որտեղ թեքվեմ, ստեղ, թե եկեք մի հատ անսպասելի բան անեմ։ Հա, չէ, չեմ կարող անեմ։ Ասեցի իջնեմ Մոսկովյան թեքվեմ, բայց հասկացա, որ այնտեղ չի կարելի այդ կողմից թեքվել։ Չարեցի ոչ մի անսպասելի բան, թեքվեցի Իսահակյան։ Այս հեչ լավ տեղ չի, սա եթե նույնիսկ դուրս գա չեմ կանգնի։ Լավ, ես անջատեմ, չէ, անջատելն էլ չօգնեց, ոչ մի տեղ չկա։ Լավ, մի հատ էլ սենց գնանք։ Սա մետրոն, սա Տերյանը, այս հատվածում ոչ մի տեղ չի կարելի կանգնել։ Ու նորից Մոսկովյան։ Լավ, մինչև չկանգնեմ էլ ոչ մի բան չեմ ցույց տա։ Ես միացնեմ, որ տենակ ինչքան ժամանակ կորցրեցի, սենց մի հատ կասկածելի էլ տեղ եմ գտել, բայց արդեն կանգնում եմ էլ։ Իհարկե նայած ուր, բայց այսօր շատ վատ էր։ Անահիտը ավարտեց գործերը, ասեցի, իջի Փարիզյան սուրճ կգամ այնտեղ։ Դե լավ, բարձրանանք։ Հա, Անահիտ։ Ողջույն։ Ողջույն, արազս։ Լավ, Անահիտը դուրսն ա նստել։ Թե սխալ տեսա։ Չէ, սխալվեցի ոնց որ, հա։ Բայց այդ ում տեսա, որ ինձ թվաց Անահիտն է։ Հա, չէ, հենա։ Ճիշտ եմ տեսել։ Գնամ ես սուրճը պատվիրեմ, հա, այդ տղան որ գա իմ սուրճը պատվիրի, էլի, քեզ էլ դե։ Հենա, հենա, այն տղան ասա, ինչ ես դու ուզում, ես ոչինչ չեմ ուզում։ Ջուր էլ չես ուզում։ Ես կխմեմ կապուչինո։ Ինչ։ Կապուչինո խմեմ։ Դե բա ասում ես ոչինչ չեմ ուզում։ Դե կգա կասես, Անահիտ ջան։ Հա ջան։ Հա, մի հատ ջուր, մի հատ կոֆե ու լիմոն էլի մի հատ բաժակի մեջ։ Դե գիտե այդ տղան։ Բարև ձեզ։ 4 հատ 100։ Գիտեք, չէ՞, կլասիկ։ Այո, այո։ Հա, դե ես այստեղ սուրճ եմ խմում, կմոտենամ։ Ողջույն։ Մեզանից ինչի պատվեր չեք ընդունում։ Հենա բերում ա պատվերը։ Արդեն։ Իհարկե։ Հա։ Պրոֆեսիոնալ աշխատող է։ Էլ ասում ես։ Մարդիկ պրոֆեսիոնալ աշխատող են, ես էլ շառ եմ անում վրաները։ Օ, այսօր Նայիրին ա երգում։ Լավ, սպասեմ, հայկական երգ կերգի, մի հատ կնկարեմ։ Էս էլ մեր հաշիվը, կլասիկ սուրճը 500, կապուչինոն 1800, չգիտեմ։ Չէ, 1600։ Հա, լավ չեմ տենում, ակնոցը մոռացա, գիտես այսօր։ 1000, լավ, մի խոսքով, հյուրը 800, 3000։ Հյուրը այդքան թանկացել է։ Հա։ Հետաքրքիր է։ Լավ, ոշեմ։ 3162, հա։ Նայիրին խնդրեցի, ասի, որ հայկական ալի կմոտենամ մի հատ։ հայկական չի։ Դե ոչինչ, լավ մոտենամ, մեզ արդեն ուշ է, մթնում է։ Take my hand, take my whole life too, for I Հիմա երգ կլինի, հեղինակը դուք կասեք ով է։ Ինձ թվում է Երևան, իմ այսօրն ու երեկվան, ու երգում է շատրվան, իմ սրտի սիրո մասին, երկուսի երբ հանդիպում է, Երևանը միշտ ներկա է, այս քաղաքն է, ով ստիպում է, սիրահար մնա հավերժ։ Իմ սրտի մայրաքաղաք, հարատև արևմուտքյան, Երևան, դու սերն ես հայերի։ Իմ սրտի մայրաքաղաք, բարի օր, գիշեր բարի, Երևան, դու իմ տոն, որ երբեք չի դադարի։ Չենք խանգարի։ Շենք ու բակը հարևանս, իմ փողոցն ու նստարանը, մոտ ենք ես ու Երևանը, մոտ ենք շատ ու հարազատ, դու ծնվել ես, որ ապրեմ ես, քո սրտի զարկով սիրեմ քեզ, Երևան, դու առասպել ես, քարեզարդ երիտասարդ։ Իմ սրտի մայրաքաղաք, հարատև արևմուտքյան, Երևան, դու սերն ես հայերի։ Իմ սրտի մայրաքաղաք, բարի օր, գիշեր բարի, Երևան, դու իմ տոն, որ երբեք չի դադարի։ Երբ բացվում է առավոտը, ես առնում եմ քո կարոտը, երեկո դա այնքան անուշ է, հուշերով լի Երևան, սրտի մեջ քո ջերմ անունն է, քեզ նայում ու ջերմանում եմ, ես ծնվել ու մեծացել եմ, քո գրկում իմ Երևան։ Իմ սրտի մայրաքաղաք, հարատև արևմուտքյան, Երևան, դու սերն ես հայերի։ Իմ սրտի մայրաքաղաք, բարի օր, գիշեր բարի, Երևան, դու իմ տոն, որ երբեք չի դադարի։ Իմ սրտի մայրաքաղաք, հարատև արևմուտքյան, Երևան, դու սերն ես հայերի։ Իմ սրտի մայրաքաղաք, բարի օր, գիշեր բարի, Երևան, դու իմ տոն, որ երբեք չի դադարի։ Բրավո։ Շատ, շատ շնորհակալություն, Նայիրի ջան։ Քեզ լավ երեկո, ուրախ երգեր, հաճելի։ Ու հաջողություն ամեն ինչում։ Երգելուց լավ բան կա, Նայիրի։ Ինչ կա երգելուց լավ։ Երգ լսելուց եմ։ Լավ է շատ։ Համ երգելն է լավ, համ լսելը։ Շատ բաներ կան հիմա, որ չենք կարող, շատ բաներ կան, չենք կարող եզրափակվել միայն երգելով եւ երգ լսելով։ Դե ես էլի մի հատ անկապ հարց տվեցի։ Ստեսու Նայիրի ջան։ Էս ինչ հարց տվի, այ Անահիտ։ Դե մենք էս րոպեն նկատի ունեինք։ Հա, էլի։ Ոչ թե ընդհանուր։ Րոպեով ոգևորված հարցրեցի։ Մութն ընկավ։ Ընկնում է։ Ընկնում է։ Դու ամեն ինչ վերցրիր մեր սեղանից, ոչ մի բան չմոռացար։ Սուրճը։ Ու դու քո թխվածքը։ Այո։ Ես սիգարետներն էի թողել, վերցրել ես։ Հա, չէ, գրպան։ Ես սեղանը հատուկ շուռ եկա նայեցի։ Հասկացա, գրպանումս է։ Շառ անելու համար մի հատ եմ։ Լավ, արի ես GoPro-ով փորձեմ։ Всё-таки։ Ահա, Անահիտին կորցրեցինք էլի։ Էլի էս պարֆուան, Անահիտ։ Դե որտեվ սիրուն բաները արդեն վերջացել է։ Ես ասացի մի օր որ ասա մենակ լինեմ կգամ։ Ո՞ւր է։ Տենց էլ Էդ երեկ էր էլի գայիր։ Չի, դե տենց։ Մենակ իջնելու հավես չի լինում իհարկե։ Տեսնում ես գարուշիկը էս տարի էլի նորից մոդա ընկավ։ Ո՞վ։ Գարուշիկ, գարուշիկ։ Գարուշիկ։ Սիսեռ չի սազում էլի։ Գարուշիկը սազում է։ Մի հատ ուրիշ խոսք էլ կա գարուշիկին։ Հա։ Вообще սպիտակ գույնը, իմ սիրած գույնը, որը դու այդքան չես սիրում առանձնապես, բայց տես, որ ամբողջ վիտրինաները սպիտակ գույն են։ Էս հետաքրքիր բան ա, չէ՞, բայց էս մոդան պատկերացնում ես։ Ինչ որ Էս ինչ սիրուն է։ Նակիտ Անահիտ, մենք լուրջ գործեր ունենք, էլ մի սկսի։ Էս էլ Ալիսայի սիրած գույնն է, այս բաց բեժը, ինքը շատ է այս գույները սիրում։ Հա։ Հենա անտեղ կա դրանցից։ Չէ, նա արդեն այնց մի քիչ մոխրագույնի է խփում ուզում, չէ՞։ Ճիշտ է։ Հա, չէ, էս ինչ։ Այնպես։ Բա, Նայիրին։ В городе мы встретились с тобой, չէ՞, այդ երգն է։ Ռուսերեն հա տենց է խոսքերը։ Հա։ Ռուսերեն տենց է խոսքերը։ Ստեղ ինչ լավ է լսվում, կողքից ավելի վատ է լսվում։ Այնտեղ նստած ես համարյա չէի լսում, դրա համար եկա մոտիկ։ Իսկ այ էս երկարությամբ ավելի լավ է լսվում։ Հա։ Այո։ Դե բանը, դինամիկները այս կողմ են ուղղված, չնայած ես կասկածում եմ, որ ստեղ լսվի մեր հեռախոսով։ Դե մենք համեմատեցիր մեր լսողությունը հեռախոսի հետ։ Ահա, բեռդ էլ վերցրեցի։ Ո՞ւր ես, Անահիտ։ Գուրմե դուրմե։ Գուրմե դուրմե։ Բայց ես գտնում եմ, որ всё-таки այդ արժեքը չարժեն այդ կոնֆետները։ Նենց շատ են համեղ կոնֆետներից չեն էլի, որ ասես։ Դե համարվում է ձեռքի պատրաստած։ Դե բան էր, որտեղ էր, Հռոմում էր ոնց որ, չէ՞, մի հատ խանութ մտանք, սոսկալի թանկ էր այդ ձեռի գործերը։ Իսպանիայում էլ ենք առել։ Հա, այտենց մի հատ առնում բերում, այո։ Ուտում էինք, Տարբեր տեղեր առնում էինք։ Որ ասեմ մի առանձնապես Հա, նենց վաստորգ չէր էլի, հիացմունք առաջացնում։ Բայց որտեղ էր, չեմ հիշում, այդ խանութում Տատիկներ էին իրար հետևից գալի, վերցնում գնում էին, ինչ որ Կարող է Վենետիկում էր։ Այդ չեմ կարող հիշում։ Բայց այդ կոնֆետների էլի խանութ էր, թե Հա, հա։ հացաբուլկեղեն։ Չէ, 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 հենց այ գուրմե դուրմեին շատ հիշացնող։ Հա, վաճառողն էլ էր տատիկ էր մի հատ։ Նենց Ես ակումբի նման տեղեր։ Ես հասկացա, որ միշտ գալիս են, վերցնում են իրենք։ Իրանց թույլ են տալիս պալակը, հա, Հա, էլի։ գնով։ Հա։ Դե իրանք իրանց թոշակը թույլ է տալիս։ Իրանց թոշակը թույլ է տալիս աշխարհով մեկ շրջանցել, ման գալ։ Շրջանցել չէ, անայ, շրջել։ Շրջել, այո։ Ինչ ասեմ։ Դե քանի որ մեծահասակ են, քիչ են ուտում, դե որոշում են թանկը ուտենք, էլի։ Էս է նույն պապիկը չի՞ էլ փոքր վարդերը որ աճացնում էր։ Չէ, Չէ, չէ։ Չէ, չենք ուզում, շնորհակալություն։ Ուղղակի նկարում են, գեղեցիկ է։ Ավելի լավ։ Ուրախ։ Դե սիրեն ինչ լավ գույն է։ Հա, Սի բանն է։ շատ լավն են։ Դա արևաշարիկ է։ Ամենագեղեցիկը իհարկե Եսամանն էր։ Բայց ինչ լավ բուրմունք էր գալիս, գացի։ Դե արի Եսամանը վերցնենք լավ, բայց սպասի ես Չէ, տնեմ։ Արմեն ջան, չեմ ուզում հիմա ես։ Ես գիտեմ ինչի չես ուզում, Հա, բայց սաղ տունը լցվելու է, ես հա լավ, տեղ ես չեմ ունենա։ փող չկա Թող ջեբս։ մնա, նենց Անայ ջան, օր, փող որ չունեմ։ ծաղիկ չունենամ։ Հարց դուրս եկա։ Հա, ճիշտ է, մեզ երկու օր հետո տանը տեղ չի լինի։ Այդ պիոններ եմ ուզում այս տարի շատ, բայց ուրա պիոն չկա։ Անայ տարի ես կամերայով ինձ դժվար է այս նկարելը։ Չէ, պիոն ենք ուզում։ Դու քեզ համար նայի։ Ինչ լավն է։ Պոնչիկ։ Նարա, ձեր շոուն նայեցինք Փարիզանում նստած, Անահիտը ցույց տվեց։ Դե ես տեսել եմ Լավ, արդեն։ հա, ինքը տեսել է, դե ես չէի տեսել։ Միացրեց, լավ ծիծաղացինք։ Ինչ լավ գործ ունեք, Նարա, շատ։ Ես ինչ որտեղ նախանձեցի։ Տվորչեստվո, էլի, Հա, տվորչեստվո, շատ ոնց լավ է, է։ ստեղծագործական, հա, Շատ, շատ, աշխատանք է։ հա։ Բայց գիտես ինչքան ջանք է Նարան դնում, թե այդ ոնց Հա, են բայց ասում, прилагает ուսի։ Հա, շատ։ Ներդնում, ներդրում երևի, չգիտեմ։ Հա, համ դեկորացիաները, այդ բոլորը շատ գեղեցիկ միշտ ձևակերպում է տարբեր թեմաներով։ Բայց շատ լավ հարս էր Նարա։ Լավ խաղում էր, չէ՞։ Այդ ոնց կարան մերոնք նայեն Instagram-ում, հա։ Ես Instagram չունեմ։ Ինձ այս անգամ Նարան Հա, Messenger-ով էր ուղարկել։ Սովորաբար Facebook-ը բերում է, բայց ես վերջերս սկսել եմ ինչ-որ կապ։ Անայ ջան, ես քո մասին չեմ հարցնում, մերոնց մասին եմ Դե ես հարցնում։ էլ ասում եմ, Facebook-ը սովորաբար բերում է։ Դու կարաս այնտեղից Instagram ուղարկես։ Կարող է, էլի։ Նարա ջան, կա Instagram-ում, որ լինի մերոնց էլ ասենք նայեն։ Հա, դու Նարային խնդրի, թող մի հատ հղում ուղարկի, մենք հղումը վիդեոյի տակ կդնենք։ Ամբողջ փողոցը ծաղիկներ է, զգացի։ Հա։ Նարայի մոտ երևի հերթ է, չէ՞։ Այդ։ Տեսար, այնտեղ երիտասարդ կանայք էլ կային։ Հա։ Նրան ասեց, դե գումարը եթե տալիս են, գրվում է, կապ չունի տարիքը արդեն։ Հա։ Այսինքն այնքան հետաքրքիր է, որ երիտասարդներն էլ են գալիս, էլի։ Կես դրույքով, հա։ Դե մինչև ժամը 2-ն է։ Առավոտվա 9-ից 2-ը։ Հա, տենց է։ Ես գիտեի այնտեղ են ապրում։ Չէ, չէ, ինչ ես Չէ՞։ ասում։ Հա։ Տենանք ով է գալի գնում։ 14 հոգի, որ դեպքսը ուրախ Շատ էին աղջիկները, չէ՞։ Հա։ Ես մոռացա նայեմ, սպիտակ հագնված կար։ Մինչև էս խումբը լիքն էին։ Շատ-շատ էր սպիտակը։ Դու գիտես, չէ, Հնդկաստանում սպիտակը սգի գույն է, բայց Հա, ճիշտ է, ինչ որ տենց բան հանդիպել եմ։ Իմ ամենասիրած գույնն է սպիտակը։ Ստեղ Ֆոդուլյանենց հետ էինք նստած, ստեղ Ալսուբրուկի հետ էինք նստած։ Ես գիտեմ, որ դուք արդեն եկել եք, ես զգում եմ։ Դե գիտեմ, որ գործերով են զբաղված։ Հա, 10 դեղայների ժամանակ ես այս մատ չիվաս 21-ից Ես չեմ ուզում, չեմ ուզում, ես այդ նպատակով եմ բերել։ Ես բերել եմ, որ դու նշանակալից բան է, հետո էլի նշես։ Ոչ թե այդ փոխարին անում չկա։ Բերեցեք, ձեզ սպասում եմ։ Չէ, մենք Հա, եկել ենք նախնական մի հատ զրուցենք։ Բայց ուզում ենք սեղան ընտրենք, բարձրանք ընտրենք։ Շատ լավ, իհարկե համեցեք։ Որ սեղանը ընտրենք, Էն կլորը լավ է ոնց որ։ Չէ, չէ, էն կլորը։ Էս ավելի լավ է, քան թե անկյունայինը։ Հա, անկյունում տեսարանը լավ է ավելի, բայց կլորը հաճելի է, չէ՞։ Հա, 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 կլորը վերցնենք։ Ժամը գիտենք քանիսն է։ Այդ կլորը, հա, եթե, հա, կարելի է։ Չմոռանաք էլի սեղանը։ Երևանը մենք ենք։ Ո՞ւմ։ Էմիգրացիայի տարիներին էլի ռևոլյուցիայից հետո, բայց ազգանունը չեմ հիշում։ Շատ Հա, լավ, հասկացա։ Հասկացա, բայց ես էլ այս րոպեին չեմ հիշում։ Շատ լավ, ապրեք սեղանը։ Հա, ամսի 11-ին ժամը 7-ին այն կլոր սեղանը, աղջիկը Արդեն կմոտ։ Արդեն։ Եա, էս ինչ։ Շփոթություն Հա, չի քանի հացի համար։ 7։ Հա, իսկ կարող բան է տանք, վիզիտ կան էլի, կարող է իհարկե, նախօրոք մի բան պատվիրել, որ մեծամասնությամբ ավելի իրանք կպատվիրեն, բայց Լավ, այդ մանրունքները ես գնամ արդեն։ 099 63 23։ Այս GoPro-ն արդեն գլուխ չի հանի, ես փոխեմ։ Այնտեղ էլ Անի հյուրանոցն է։ Ահա, Անահիտը եկավ։ Էս իսկական է։ Կիսատ մնաց, գիտես։ Հա, հասկացա ես այդ դեր բանը եւ Հարությունի ու Արմենուհու։ Հա, ես կարծեմ լեհական Զբաղված մարդիկ են, էլի գործեր ունեն տանում։ Դրա համար հասկանալի է, որ Հա, լրիվ հասկանալի է, Անահիտ, այդ ինչ Հա, այդ ասելու բաներ։ Այդ լրիվ հասկանալի է, բայց Անահիտ, ես մի հատ բան եմ ուզում մերոնց խնդրեմ։ Ժողովուրդ ջան, դուք հաշվի առեք, որ մենք ձեզ կապնվում ենք, կապնվածություն ենք զգում ձեր նկատմամբ։ Ու մեկ-մեկ լինում են մարդիկ, որ կոմենտներ են գրում, ակտիվ են, բան, հետո մեկ էլ կորում են։ Այդ հասկանալի է, լավ, այդ տարբեր հանգամանքներ կարա լինի, հարգելի եւ այլն։ Վերջապես կարան մեզանից հոգնեն, ասենք, բացի ամեն ինչից։ Դե նեղանալը բացառում եմ։ Ուղղակի խնդրանք է։ Օրինակ, մերոնցից մեկը մեզ մեսենջերով գրեց, որ Արյանցն էսինչ պայմաններով մենք չենք նայել ձեզ։ Հա։ Ոչ վատ էլի, բացատրեց ինչ ա պատահել, ինչ ա եղել։ Լրիվ հասկացանք։ Խնդրանք ուղղակի էլի, եթե գիտեք, որ հաստատ ձեր մասին կանհանգստանանք, մի հատ տենց բան գրեք էլի, որ հանգիստ լինենք։ Այդ նայել, չնայել, այս պարագայում լրիվ երկրորդական է։ Դուք ուղղակի գրեք, որ մեզ մոտ ամեն ինչ լավ է, նորմալ է, մի անհանգստացեք, եթե կոմենտ չեն գրում կամ ինչ որ տենց մի բան էլ, չգիտեմ։ Այո, կան, շատերը կան այդպիսիները։ Անունները չենք ուզում տալ, ուղղակի։ Հա, բայց Ընդհանուր դիմում ենք։ Իմացեք, որ մեզ լավ չենք զգում, որ այդ մարդիկ, չգիտենք ինչ ա եղել, էլի։ Գիտեք ոնց ա, երբ որ լուր չկա, նամանավանդ Անահիտը միանգամից սկսում է վատ բաներ մտածել։ Մի խոսքով խնդրանք, այդ հոգսը մեր վրայից հանեք, մեր ուսերից։Ար, մեր մեքենան որտեղ է։ Ստեղ։ Էս կողմն է։ Հա։ Դե լավ, այս բեռները բանը շատ է արի։ Դե կարաս մեքենան դնես սա։ Չէ, ես առաջարկում եմ ավարտենք ուղղակի։ Հա։ Հա։ Ինչ լավ, նենց հանգստություն ա, չէ՞, տիրում այստեղ էս։ Վաշե, հա, լավ երեկո է։ Արի լավ, այդ վաղ դնեմ մի քիչ իջնենք մինչև Թումանյան։ Շատ հաճելի երեկո է իրոք։ Լավ, արի տենց անենք, Անահիտ։ Անահիտը հերթի մեջ առաջինն է, փողոց անց։ Ես լրիվ դատարկ է փողոցը։ Հələ մերը չի։ Այ եղավ։ Այս փոքր երեխեքին որ նայում եմ առում կալասկայով։ Ահա։ Բանը, որ ուզում եմ հիշեմ մեր երիտասարդությունը, բայց ինձ Երբ որ հեռու է։ կալասկայի մեջ էինք մենք։ Չէ, երբ որ մեր երեխեքն էին կալասկայի։ Հա։ Բայց ինձ հեռու է, որ թվում է, որ դա չի եղել։ Բայց ես լավ հիշում եմ Հայակին։ Հիշելը ուրիշ է, զգալը։ Այդ զգացմունքը լրիվ բան է դառնում։ Հա, այդ ճիշտ ես ասում։ Ինչ լավ բան նկատեցիր։ Հուշերը ու զգացմունքները տարբեր են։ Այո։ Լրիվ տաք է, Արմեն, զգում ես։ Ինչու այսքան կշոգի միանգամից։ Դե եթե այդքան ժամանակ Փարիզանում դուրսը նստեցինք, դու չմրսեցիր։ Հա։ Էս ինչ է ստեղ պասիվը։ Երևի այն Սայաթ Նովայի կողմն է, հա։ Դե այնտեղ մշտական իրանց։ Հա, այն մշտական, հա։ Իսկ այստեղ ժամանակավոր։ Հա, հասկացա։ Ցուցահանդեսներ են, չէ՞, լինում։ Այդ J5 էլ։ Էս ազատ բաց են թողնում։ Ինքը կգնա, կվազի իրանց տերերին կվաղա, նայեք շուրջ կողմը վազեց։ Հա։ Մեր Դորետան ասեց չէր անի, կթողներ կվազեր ես իմ օր։ Դե են մեր ծանոթներն էլ են, չէ՞, իրանք հանգիստ, Լևոնը հատկապես հանգիստ գնում է, այն երկու շունն են շատ խելոք կողքից վազում են։ Չէ, դե դա երևի տեսակից էլ է, ինչա, մի անգամ Մարգարիտան բաց էր թողել, հետո լեղաճաք էր եղել, ասում է, վազեց ես իմ օր, ասում է, քիչ եմ մնում մեռնեի վախից։ Մադոննային անցանք։ Ինչ Մադոննա։ Փարաջանովը։ Ջակոնդան, Անահիտ։ Դե Մադոննա է։ Всё-таки։ Առանց։ Դե Մոնա Լիզա, ասենք, հա։ Զավակ։ Մի րոպե, Ջակոնդան զավակ չուներ։ Ենթադրում են, որ ինքը հղի էր նույնիսկ։ Հա, տենում ես։ Հա։ Այն ինչ մութ է այնտեղ, Անահիտ։ Ես ինչ ասենց։ Բայց Աբովյանը այնց շատ ուժեղ ստվերի մեջ է, չէ՞։ Էն սկզբից էլ հենց Փարիզյանից սկսած։ Հա, Այն դե ժամանակ լույս էր, անենց մութ էր, ես դուրս եկա այդ ներքին բանից, անցումից։ Հա։ Երևի որ Պատժեմկայից։ Հա։ Կանաչը շատ է, կանաչը։ Դրանից է։ Խիտ է էլի շատ։ Ախետ ես ասում։ Հա, ինչ որտեղ երկինքը փակում է, հա։ Ես ինչ գնում, Արմեն։ Այն մայթը լույս է, այնտեղով գնանք, թեքվենք, Բայց էս մերը չի, մի երկու հատ փողոց անցնենք ու նստենք գնանք տուն։ Մեզ զբոսնել է պետք, զբոսնում ենք էլի։ Մենք խախտեցինք կանոնները։ Մեքենա չկար ինչ։ Ուզում եմ ասեմ, կինո նայելի մոտ այս խանութը ավելի գեղեցիկ էր ձևավորած։ Էս ինչ խանութ է։ Այդ Հա, Էլերոնտրոш Bosch։ հասկացա։ Է, ուզում ես ասա։ Ասեցի։ Վիտրինաները ինչ գեղեցիկ, սպասքեր, ամեն ինչը շատ գեղեցիկ էր ավելի։ Սա ինչ որ այդ է հիշացնում, էլի։ Փարիզում ոնց որ Խազայստինի խանութ Խազայստինի լինի, խանութ լինի, այո։ տնտեսական։ Լավ եմ, դու ո՞նց ես։ Давно тебя не видно, не слышно. Էս երևի աշակերտուհի է։ Хорошая, Արմեն, տես ինչ լավն է։ Խաղալիք։ Այո, բարև ձեզ։ Ողջույն։ Հիշում ես Արմինեին։ Չէ։ Կենտրոնում որ աշխատում էինք Ծառուկյանի։ Հա, հա, հա։ Դե լավ, զրուցեք դուք, չխանգարեմ։ Wellness կենտրոնի մասին էր խոսքը։ Այնտեղ լեզվի դասընթացներ ինչ-որ կար, Անահիտը դասեր էր տալի։ Ես էլ գնում վերցնում էի իրան մեքենայով, դրա շնորհիվ լիքը ունենք նկարած մեջից, դրսից, կողքից։ Շատ երկար է Անահիտը զրույցը։ Էս ինչ լույս անջատվեց։ Այսօր առավոտյան YouTube-ով մեկ էլ բանը բերեց։ Գալկինի համերգը Բաքվում։ Անենց զարմանալի էր։ Էդ իրա կատակները բանը լրիվ ոնց որ Երևանում ըլներ։ Նույն այդ որ հյուրասեր են, էսա, այնա, էլի։ Ընդհանրապես տարբերություն չկա։ Տաքսիստները նույն ձևի։ Ես սկզբից նենց տհաճությամբ սկսեցի լսել, բայց հետո շատ զարմացա, այդքան նման, ասենք, երրորդ մարդու աչքով էլի նայած, շատ-շատ անսպասելի էր։ Հիմա ինձ շատ հետաքրքիր է, Երևան է ինքը գալու էլի։ Ստեղ ինչ է ասելու։ Այնտեղ ոնց որ ամեն ինչ ասեց։ Դե ադրբեջանցի Բաքվի բնակիչների մասին էլի։ Մի խոսքով, եթե առիթ լինի, չգիտեմ, կարող է ձեզ հաճելի չլինի լսելը, որտեւ ինձ էլ սկզբից ինչ որ տհաճ էր, ուզում էի անջատեի, բայց մեկ էլ կեսից հետաքրքիր է, էլի, փաստորեն պարզվում է ինչքան ընդհանուր բաներ կա։ Դե նույնն էլ երևի վրացիների հետ էլի նույն բանը կարելի է ասել։ Էլի այդ հյուրասիրություն, իրար հետ մտերմություն, թաղերով։ Ստեսն ձեզ։ Էս պահն էլ, օրինակ, ասում է անգլիացիները, որ հյուր են գնում, հետո պետք է վեգանան գնան, տանտիրուհին մի հատ ասում է, մեզ շատ հաճելի էր, որ եկաք, ու դա ազդանշան է, միանգամից վեր են կանում ու երկու րոպե հետո մարդ չկա արդեն, ոչ մի հյուր։ Իսկ ձեզ մոտ, ասում է, այդ հələ ոչինչ չի նշանակում, որ ասում են դե մենք գնացինք, որտեղ դրանից հետո դուրս եք գալի դուրս, հետո ներքև, հետո բակում եք նստում, հետո չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ, մի խոսքով էլի։ Լրիվ հայկական տարբերակը նկարագրեց, Ահա, աղջիկների տեսությունը էլ ոչ մի բան չէր նշանակում։ Այս լույսը որ տվեց, ես կգնամ, էլ Անահիտին չեմ սպասի։ Անահիտ, ես գնացի։ Ա, նույնիսկ չի էլ լսում ասածս։ Դե ես էլ նստեմ ծխեմ ստեղ, չէ՞։ Լավ կարոտել է Արմինեն, լավ աղջիկ էր շատ։ Ինձ չես կարոտում, հա, պաստորեն։ Քեզ տեսնում եմ ամբողջ օրը, իսկ իրան գիտես քանի տարի է չի հանդիպում։ Հեսա- Երևի 3-4 տարի չենք տեսել։ Վсё, 3-4 տարով գնում եմ։ Մեկ էլ ինձ փողոցում հանդիպես Անահիտ, կարոտած։ Մեր մեջ ուրիշ կապ է, Արմեն։ Արի շուտ անցնենք էստեղ։ Ну, который перед нами сидит. Մի ձև նախանձեցի։ Բայց շունիկը ինչ լավն էր։ Ոնց որ Հեչ լավը չէ։ Խաղալիք լիներ։ Ախմախ շունիկ էր։ Ինչ էր։ Ախմախ Լավ, շունիկ էր։ ինչ ես խոսում է։ Հեչ դուրս չեկավ։ Այ, շատ լավն է, գիտես ինչ փափլիկ էր այդ։ Լավ մի վիճի, Անահիտ, նախանձ սա խոսում։ Շունիկը Շոկ կապ ոնց է չունի։ հայերեն։ Մետաքս։ Մետաքս։ Փեխի ասեցի։ Չուներ։ Չիմանայիր։ Հայր ջան, լավ մնաք, Ստեսցուն ձեզ։ միշտ առողջ լինեք, Ու միշտ խաղաղ լինեք, ու մենք լինենք խաղաղ, ու աշխարհը լինի խաղաղ։ Միշտ չէ, գոնե լինի։ Դե ես ասել եմ, եթե բոլորս խաղաղ լինենք, երևի այս խաղաղությունը կտարածվի աշխարհով մեկ։ Լավ միտք է։ Վերջը պետք է այս ժողովուրդը հաղթի մի բան։ Անահիտ, այնքան խոսացիր, մոռացա, ես ասեցի միշտ առողջ։ Այո, բա ես էլ ասացի միշտ խաղաղ։ Դե վերջ, ժողովուրդ ջան։